Տարհանման խնդիրը իհարկե առկա է, բայց ոչ այն մակարդակի, ինչ մակարդակի, որ հնչեցվում է Հայաստանի հասարակության և ընդհանրապես միջազգային հանրության կողմից, որովհետև շատերը օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով չեն ցանկանում վերադառնալ, այնպես չի, որ բոլորը միաբերան գոչում են, որ ուզում են վերադառնալ, որովհետև կա լուրջ խնդիրներ, որոնք հստակ լուծման և համակարգված լուծման կարիք են ստում։ Կոնկրետ հայկական թաղամասերը հարաբերականորեն հանգիստ է, եթե հաշվի չառնենք այդ պատահական հրթիռակոծությունները, որոնք վնասում են հայկական թաղամասերին։ Չեմ վերադառնում նաև այն պատճառով, որ ունեն այլընտրանք հենց երկրի ներսում։ Ես եղա Սիրիայում, բայց չեղա Հալեպում, ես գտնվեցի Լատակիայում և Քեսապում, ուր տեսա շատ-շատ հալեպահայեր, որոնք այլընտրանքային տարբերակ էին ընտրել մնալ երկրի ներսում և փոքր հնարավորության դեպքում վերադառնալ իրենց տուն, իրենց գործին, իրենց աշխատանքին։ Մենք այսօր խնդիր ունենք ճիշտ ներկայացնելու, որ հալեպահայը ցանկանա վերադառնալ, ու նաև կա վերադարձի ծրագիր։ Եթե ցանկանում են, դիմում են հալեպազրակական կազմակերպություն, դիմում են հպատոսություն, կարող են դիմել այնտեղ առաջնորդարան, այսինքն կան համապատասխան կառույցներ, որոնք դա կներկայացնեն, որ նրանք հստակ ցանկանում են և հստակ որոշել են վերադառնալ։ Կա ծրագիր, տրվում է 6-ամսյա բնակվարձ, այնուհետև հետագայում թե ինչպես կզարգանա, կարող է շարունակվել բնակվարձի ծրագիրը, կարող են այլ ծրագրեր իրականացվել, այ հիմա նոր ինֆորմացիա ունեցա, որ ևս մի կազմակերպություն, որ կոչվում է Oxfam, նա ևս հատկացնում է բնակվարձեր։ Արդեն մագի փաստական է հայկական գրասենյակը հատկացնում է բնակվարձեր, ուսման հարցը լուծված է, բժշկական հարցը պետական մակարդակով, պետպատվերի շրջանակներում լուծված է, հասարակական կազմակերպությունները տրամադրում են դեղորայքի գումար։ Բացի այդ, սիրիահայ բժիշկներ, որոնք գտնվում են այստեղ Հայաստանում, անվճար աջակցություն են տրամադրում իրենց հայրենակիցներին։ Լիբանանում հանդիպեցի մի ստվարզանգվածի հետ, որը աննախանձելի վիճակում էր։ Մարդիկ ունեն հսկայական տանվարձ, այսինքն 5 անգամ Հայաստանից թանկ բնակվարձ, ունեն կեցության խնդիր, որն այստեղ լուծված է հայերի երկրում, ունի թե կացության իրավունք և թե ունի քաղաքացիություն ստանալու իրավունք, և նաև ունի միգրանտի կարգավիճակ ստանալու, եթե իհարկե նա ցանկանում է, բայց ինչու են իրենք մնում այնտեղ, որովհետև դրսից ավելի գայթակղիչ առաջարկներ կան, բոլորը դիմել են մեկնելու կամ Կանադա կամ Ավստրալիա, և հանուն դրա իրենք ապրում են անմարդկային պայմաններում, սարսափելի վատ բնակարաններ վարձած, մարդիկ նստել և ապրում են, երեխաների 90%-ը դպրոց չեն հաճախում, որովհետև ուսումը չափազանց թանկ է, համալսարանների մասին չեմ խոսում, համալսարանականները բոլորը աշխատում են կամ խանութներում որպես բանվոր, կամ մատուցող լավագույն դեպքում բջջային հեռախոսի վերանորոգող կամ ծրագրավորող։ Ուրեմն ուզում եմ ասել, որ դրսից ընդհանրապես ավելի գայթակղիչ է թվում ամեն ինչ, բայց իրականությունը բոլորովին, պատկերը բոլորովին այն է։ Մեր երկրի ներսում էլ կա խնդիր, ասեմ ինչումն է խնդիրը, խնդիրը նաև հայաստանցիների համար է, այդ նույն խնդիրը, աշխատանքի բավարար վարձավճար չստանալն է, այսինքն նրանք աշխատում են և չեն ստանում նորմալ աշխատավարձ, որպեսզի կարողանան հետագայում իրենց բնակարանավարձը տան, իրենց երեխաների ապրուստ ապահովեն և նորմալ կենցաղավարմամբ ապրել, որովհետև Հալեպի հայությունը սովոր է նորմալ միջինից բարձր կենցաղավարման, և իրենք ուզում են այդպես շարունակել, ուզում են աշխատել և վարձատրվել, բայց այստեղ էլի խնդիր կա, թեև իրենք անփոխարինելի խոհարարներ են, ավտովերանորոգողներ են, ունենք շատ լավ բժիշկներ, իրենք շատ-շատ լավ մարդիկ են, բայց մնացած բնակավարներում մրցունակ չեն։ Ներկա սերունդը առավել կրթված լինելով կարողանում է աշխատանք գտնել, բայց միջին տարիքը 40 տարեկանները, օրինակ, չեն կարողանում աշխատանք գտնել, նախ նրա համար, որ արդեն 40 տարեկան են և Հայաստանում իրենց գործ չեն առաջարկում, և մի այլ բան կա, որ շատ քիչ են այդ տարիքային խմբի մեջ կրթվածներ, կան անշուշտ, բայց քիչ տոկոս են կազմում։ Երբ մենք խոսում ենք տարհանման մասին, պիտի հստակ հասկանանք, որ խոսքը գնում է միայն այն ընտանիքների և անհատների մասին, ովքեր կամավորապես ուզում են գալ Հայաստան։ Մեր երկիրը ցավոք սրտի այն վիճակի մեջ չի, որ կարողանա ընդունելուց հետո
բարեկեցիկ եւ ապահով կյանք է իրենց տրամադրել։ Այնուհանդերձ այսօր կյանքի եւ մահվան խնդիրը շատ հաճախ շատ շատերի համար, դրա համար իրենք պիտի այդ ընտրությունը կատարեն։ Հետեւաբար այստեղ պետությունը դա պիտի կազմակերպի, որտեղ որևէ այլ կառույց չի կարող։ Ես ուզում եմ մի փոքր այս հարցին մենք նայենք ավելի քաղաքական տեսանկյունից։ Մեր պետականության այս 2.5 տասնամյակ գոյության ընթացքում սա կարծում եմ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մեծագույն քնությունն է, որ եւ այս քնությունը մենք պատվով պիտի բռնենք, այսինքն մենք եթե որպես պետություն չկարողանանք աջակցել ընդունելով բոլոր արածները, որ իհարկե Հայաստանի Հանրապետությունն անում այդտեղ որը մեկը չի ուրանում, բայց պիտի քնությունը պատվով մենք ընդունենք եւ որովհետեւ եթե մենք չկարողանանք Հալեպահայության եւ ընդհանրապես Սիրիահայությանը ինչպես ասած տեր կանգնենք, որը ամենահայկական հայ համայնքն է, նշանակում մենք կձախողենք մյուս բոլոր տեղերը։ Ընդհանրապես կարծում եմ ժամանակն է, որ պետությունը մտածի որոշակի ռեզերվային բնակֆոնդի եւ կեցության ինչ-որ ստեղծման, դա չգիտեմ, դա անհատներից կառնի կամ արկա շենքերը, որոնք բարվոք վիճակով չեն կնորոգվեն եւ այլն։ Ցավոք սրտի ես կանխատեսում եմ, որ շատ հավանական է, որ նման իրավիճակ լինի նաեւ Բեյրութում։ Բացեն, որ տնտեսական բավականին ծանր վիճակ է, տեսեք, մարդիկ պատրաստ են մի քանի անգամ ավել վճարել բնակվարձ, բայց մնալ Բեյրութում, մեն հույսով որ կգնան Ավստրալիա, Կանադա։ Չգիտեմ, եթե պիտի գնան Ավստրալիա, թող էլի գնան, բայց ի վերջո կարելի է Հայաստանում գոնե ժամանակավորապես Բանալի որտե միգուցե նրանց մի մասը որ տեղավորվեց Հայաստան, նաև մտափոխ լինի։ Մի կարծեք, ես ինքս Կանադայում ապրել եմ, շատ լավ երկիր է, բայց մի կարծեք, որ ամեն ինչ այդքան հեշտ է գնալուց հետո, որտեվ իրանք այս նույն խնդիրները, որ ունենում են Հայաստանում, կրթության, չգիտեմ, պակաս, լեզվի չիմացություն, հատկապես այդ տարեցների համար, այդ նույն խնդիրները այդ ամբողջը կա։ Ուղղակի պետական աջակցությունը իհարկե մի փոքր ավելի բարձր է։ Կա զգալի զանգված, որը ցանկանում է գալ։ Իհարկե կառավարությունը չպետք է դա տարածի կամ իշխանությունները այն զանգվածի վրա, որը զինապարտ է կամ ծառայում է բանակում, որովհետև այդ երկրի քաղաքացիներն են եւ չի կարող Հայաստանի Հանրապետությունը կոչ անել խախտելու այլ պետության օրենքները։ Եվ դա առաջինը, երկրորդ հարցը, այո, մեծ մասը ցանկանում է գնալ Կանադա կամ Ավստրալիա, բայց դա նաեւ նշանակում է ուղակի կորուստ սիրական համայնքի ընդմիշտ։ Մենք փոխանակ դուրս գալու, մշտապես դուրս գալու ցանկություն ունեցող հատվածին վերելու եւ տեղափոխելու Հայաստան, թույլ ենք տալիս, որպեսզի նրանք գնան այլ երկրներ եւ այնտեղ վերջին հաշվով երկրորդ երրորդ ցերունդը արդեն լիովին ու ծածվելու է։ Պիտի նկատի ունենանք, որ Փարիզում երբ եղան ահաբեկչական հարձակումները վերջին 2 տարիների ընթացքում, Իսրայելի իշխանությունները կոչ արեցին շատ բարեկեցիկ եւ հիմնականում ապահով պայմաններում ապրող հրեական համայնքին Ֆրանսիայի, որոնք ուղղակի ֆրանսիացիներ են, բայց հրեա ֆրանսիացիներ են։ Տեղափոխվելու Իսրայել, ասելով որ Իսրայելում ավելի անվտանգ է։ Կան մարդիկ, որոնք արդեն Լիբանանում են կամ որոնք դուրս են գալիս Սիրիայից եւ այսպես թե այնպես իրենք մեկնելու են եւ այսպես թե այնպես իրենք ուղիներ են փնտրում դուրս գալու, որովհետեւ գտնվում են ուղղակի հրթիռակոծության տակ։ Այս մարդկանց մասին է խոսքը։ Իհարկե որևէ պարագայում չի կարելի անել մի բան, որը կհակասի իրենց քաղաքացիության երկրին եւ շահերին, որովհետեւ իրենք միշտ օրինապաշտ քաղաքացիներ են եղել։ Պիտի նաեւ նկատի ունենանք մեկ հանգամանք, որ հիմա սկսվել է Հալեպի ճակատամարտը, որը երկարատև process է։ Խոսքը չի գնում պատերազմի մասին, խոսքը գնում է ճակատամարտի մասին։ Ակնհայտորեն ռուսական եւ սիրական օդ ուժը եւ ցամաքսիրական ցամաքային զորքերը օպերացիա են սկսել աստիճանական, որը կսաստկանա գրավելու արևելյան Հալեպը եւ մաքրելու ապստամներից, այսպես կոչված ապստամներից։ Դա պետք է արվի ամենայն դեպս ըստ իրենց հաշվարկների, ամենայն հավանականությամբ ուզում են անել մինչեւ ամերիկյան նախագահական ընտրությունների ավարտը, որովհետեւ երբ հաղթի Հիլերի Քլինտոնը, անշուշտ ամերիկյան արտաքին քաղաքականության մեջ Սիրիայում եւ Մերձավոր Արևելքում մեծ փոփոխություններ կլինեն։ Պիտի նկատի ունենանք, որ որքան ռազմական օպերացիաները արևելյան հատվածի հանդեպ սաստկանան եւ ինտենսիվանան, այնքան արևելյան հատվածից հրթիռակոծությունները արևմտյան հատվածի, որտեղ կառավարական զորքերն են վերահսկում եւ որտեղ հայ համայնքն է գտնվում, սաստկանալու են, որովհետև հրթիռակոծվում եւ գազային բալոն, գազի բալոններ են նետվում հայկական թաղամասերի վրա հենց արևելյան ապստամների հատվածից։ Հայկական թաղամասերը ռուսական օդուժը ամենևին չի ռմբակոծում եւ սիրական օդուժը նույնպես չի ռմբակոծում։ Այսինքն սպառնալիքը գալիս է այնտեղից, եւ որքան ճնշվի արևելքը, որտեղ ահաբեկիչներ կան կենտրոնացած,
Այնքան արևելքից հարվածներ են լինելու հայկական համայնքին։ Այսինքն այստեղ խնդիր ունենք, ուղղակի գոյության խնդիր կա հայ համայնքի տարբեր ներկայացուցիչների համար։ Սիրիական շահերի տեսանկյունից շատ ավելի ճիշտ է, որ հայ համայնքը դուրս գալուց հետո կենտրոնանա Հայաստանում եւ ոչ թե Ավստրալիա եւ Կանադա գնա, որովհետեւ երբ որ իրան գնացին Ավստրալիա կամ Կանադա, չեն վերադառնալու այլևս։ Իսկ սիրիահայությունը, երբ որ գա Հայաստան, եթե կամ կմնա Հայաստանում, կամ նորից կվերադառնա Ալեպ, Սիրիա, այսինքն կարելի է իշխանությունների հետ այդ ընդհանուր հասկացության գալ։